Երևան կամ Դալմա կամ Ռիո, բացի մեկից։ Երևան Սիթի։ Ոչ մի մոլից։ Ընդհանրապես չեմ սիրում մոլերով։ Չէ։ Դալմայից հիմնականում։ Մեգա մոլ, Երևան մոլ։ Մոլ, որից օգտվում եք։ Երևանը։ Մեզ պահին ոչ մեկից։ Մեգա մոլ, Երևան մոլ եւ Դալմա։ Չեմ օգտվում մոլերից, բայց օգտվում եմ փոքր խանութներից, փոքրիկ։ Սիթիից եմ օգտվում։ Ճիշտ ասա, ժամանակ չունեմ այդպես մոլերից, որ օգտվեմ։ Վայ, ժամանակ չունեմ։ Երևի Երևան մոլ, Ռասիա մոլ։ Որ մոլից եք օգտվում։ Չգիտեմ։ Հիմնական Երևի Դալմայից։ Երևան մոլից։ Ռիո մոլ, Դալմա մոլ։ Երևի այդ երկուսը։ Չեմ օգտվում ընդհանրապես ոչ մոլից։ Բոլորից էլ։ Մոլից օգտվում եք։ Ոչ։ Օ՜, ավշատ ինձ հարմար է Դալման, ճիշտ ասած։ Ասեմ, բայց դրանից է ճիշտ է Երևան մոլն էլ արա, բայց Դալման ինք ավելի բարձր, բայց ինքան ճնշող չի ազդում, էլի։ Երևան։ Դալմա Garden Mall։ Երևան մոլից։ Երևան մոլից դու։ Ես էլ Երևան մոլ հիմնականում։ Չեմ օգտվում։ Երևան մոլ, Դալմա Garden, Մեգա մոլ։ Մեգա մոլից։ Նոր-նորքից ենք մենք։ Ու հիմնականում օգտվում ենք մեր մոլից, Մեգա մոլից։ Ես միշտ Դալմա եմ գնում, չգիտեմ ինչի։ Միգուցե առաջինն է դրա համար սովորել ենք, բայց ավելի մեծ է շնչելու տեղը, մեծ է։ Բոլոր մոլերից։ Նմանապես, որը որ պահին հարմար է։ Իսկ առավել նախնիներից ունեք։ Ինձ համար Երևան մոլը, որովհետև տանը մոտ է ավելի։ Մնաս նույն կարծիքին։ Եվ այսպես, օրվա հարցին տված պատասխանների արդյունքները հետևյալն են։ Երրորդ հորիզոնական Մեգա Մոլ, երկրորդ հորիզոնական Դալմա Garden Mall եւ առաջին հորիզոնական Երևան Մոլ։ Դարձեք Banks News-ի կայքի հետևորդ, պարզելու թե որն է լինելու հաջորդ օրվա հարցը։